հասարակությունը խապուսիկ է ու վստակ ցույց չի տալիս Նոայի ներուժը։ Շատերը նայելով թիմի արդյունքին վարքյանները աղթում էր Վանին 2-1 հաշվով, բայց Չարենցավանցիները փրկեցին այդ ընկում, այդ փակուղուց, այդ ճնշումից անարգելք դուրս եկավ Փյունիկը։ Փոխանցում Տուգանային հրապարակ եւ Տուգանային հրապարակում Շահատունին հեռացրեց գնդակը կրկին Արաս։ Փոխանցում Տուգանային հրապարակ Շահատուն եւ այն, որ այսօր մեկնարկային հրոպեներից խաղալու հնարավորություն կստանա Գրենիկ Պետրոսյան, Արտակ Դաշյան, փոխանցում Տուգանային հրապարակ, նրա մի փոքր ավելի խորքից է օգտագործում Գրենիկ Պետրոսյան, լավներ փոխանցում Արտակ Դաշյան, Տուգանային հրապարակում է եւս մեկ փոխանցում, Պետրոսյան թողնում է գնդակը խաղ, գոլեր չունենք։ Արաս Օզբիլիս բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ եւ գոլ, բացվում է խաղի հաշիվը Յուսուֆ Արագ եւ հապշտապ գործողությունների չեն անցնում, համբերություն են դրսևորում եւ հիմա good news-ը հասավ գնդակին, անցավ եւս մեկ մրցակցի, մտավ Տուգանային ցուցակի առաջին տեղում նշել Եոն Կիմի անունը, ով երևի թե իր կարիերայի միայն դարպասապայի դիրքում չի խաղացել, վտանգավոր է Արաս Օզբոլային պահերը քիչ են։ Եոն Կիմ կախում է գնդակը մրցակցի Տուգանային հրապարակ եւ անկյունային կումը, բայց այս գրոհից հետո Դավիթ Դավիդյան Տուգանային հրապարակում է փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն, միջին տարածություն։ Մենսալաո կարելի է արվածել Արաս Օզբիլի, Յուսուֆ Օտուբանջոն են հիմա կորցնում է գնդակը Նոան Գրենիկ Պետրոսյան, Գրենիկ Պետրոսյան Տուգանային հրա Պետրոսյան, ցեց Մուսախանյանը փախցնել գնդակը չկարողացավ Յուսուֆ Օտուբանջո, Պետրոսյան, Գրենիկ Պետրոսյան սայթակեց Օտուբանջոն, Արաս Օզբիլի, Անդրե Մենսալաո, Գրենիկ Պետրոսյան, Գրենիկ Պետրոսյան արված եւ վարտ, հետո Արաս Օզբիլիս փոխանցում Տուգանային հրա պարակ, վտանգավոր է Կարասյուկ, ոչ Շանդրե, Լուիզ Լիմա Մենսալաուն է եւ փոխանցում Տուգանային հրա պարակ, Օտուբանջոն աղթեց, վտանգավոր է Արտակ Դաշյան, շեղը ստացավ գնդակը Արաս Օզբիլիսը, նայում է առաջ, Օզբիլիսը տարբերակները փնտրում հայացքով, գտավ Օտուբանջոին, ինչպես է հասցնում այս ֆուտբոլիստը, բայց հիմա կորցրել են գնդակը Փյունիկի խաղացողները, Ռուբեն Եսայան, փոխանցում Տուգանային հրապարակ Ստանիսլավ Բուչնև, բայց չտեսանք թե ով է հեռացել։ Հիմա ստանդարտը Արտակ Դաշյան, փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավոր է Հոսեյնիկե Կարաբալյոն, բայց հիմա հետևենք Նոայի գրոհին, Ռուբեն Տիգրան Եսայան, թույլ աշխատեց պրեսինգը, խլեց գնդակը, Եոն Կիմը շարժվում է առաջ, Կիմ, տարբերակներ կան, բայց արվածելու է, փակված է գնդակի ճամ դիրքում, հիմա Արտակ Դաշյանն է Տուգանային հրապարակում, շատ լավ նկատեց խաղընկերոջը, վտանգավոր է Մենսալաո, ստացավ գնդակը գուդնյուզը, չկար խաղից դուրս վիճակ, մտավ Տուգանային հրապարակ, վտանգավոր է 11 մետրանոց, ոչ, ոչ, չկա 11 մետրանոց, օրդորում է բարձրանալ գուդնյուզին մրցավարը, սիմուլացիա եւ հեղին քարտը նախաբերեւում տեսնի գուդնյուզը, կարելի է ակագրով ձեռնարկել, շարժվում է առաջ Իսրայելը, ուղարկում է գնդակը խաղընկերոջը, Ադամսը, Ադամսը բաց է թողնում գնդակը, վտանգավոր է, Գիմ, ասավ գնդակը Արման Խաչատրյանին, փոխանցում Տուգանային հրապարակին, շնայ գնդակով, փոխանցում Տուգանային հրապարակ, Ռաշ Դաշյանը դեպի Լուկա Յուրիչիչը, մտավ Տուգանային հրապարակ Յուրիչիչը, Դաշյանը փոխանցման է սպասում, Յուրիչիչ, Յուրիչիչ 2-0, Սարսեն Հայրապետյանը, բայց ամբողջ մեղքը պետք չէ նրա վրա, Բարթել հիմա վտանգավոր է եւ ինչ տեղի կունենա հերաց, հանդիպման ավարտին պետք էր մեծ ուժերով նետվել առաջ ու դա էր պատճառը, որ կենտրոնը նաև պաշտպանական գիծ Վական Ավետիսյանին, Հայրապետյան կանխում է գնդակը մրցակցի Տուգանային հրապարակ, չկար, փոխվում է մի փոքր առաջ Գարեգինյանը, հրաշալի փոխանցում է կատարում Լուկա Յուրիչիչին եւ դուբլ, դուբլ Դանիելյան, երկար տեղափոխություն առաջ Դրամանես Սալու